2020 թվականը միջև կորոնավիրուսը բոլորիս համար լավ էր, փառք Աստծո, թե դերասանների, թե երգիչների, թե առհասարակ հայազգի բոլոր ներկայացուցիչների համար վատ չէր, ընթանում էր նենց, ոնց ընթացել էր 2019-ին, բայց երբ սկսեց կորոնավիրուսը, արդեն ամեն ինչ փոխվեց, այսինքն աշխատանքը ավելի բարդացավ, մարդկանց համար ապրելակերպը փոխվեց, մարդիկ երանի էին տալի, թե երբ են գրկախառնվելու, հավաքվելու, կարծես թե թվում էր, թե ավելի վատ չի կարա լինի, բայց արի ուտես սեպտեմբերի 27-ից ամեն ինչ էլ ավելի վատացավ, այնքան ավելի վատացավ, որ ունեցանք կորուստ, այսինքն կորուստ ոչ թե միայն մարդու տեսքով, այլ տարածքներ, կորուստ մեր սրտի մի մասը, ամեն մեկս կորցրեցինք մի ընկեր, մի հարազատ. Ես 2020-ին այնքան բան հետաձգեցի, այնքան երգեր, սերիալներ, որոնք որ արդեն նախատեսված էին, ամբողջ ճարված էր, ուղղակի մեկ վարկյանում որոշեցինք, որ հնարավոր չի, պետք է հարգենք մեր զոհերի հիշատակը, հարգենք մեր երկրի իրավիճակը. Բայց երբ եկավ 2021-ը, մենք հիմա հասկանում ենք, որ պետք է աշխատենք, որովհետև յուրաքանչյուրս հարկատու ենք ու յուրաքանչյուրս մեր աշխատելով զարգացնում ենք մեր պետությունը, չաշխատել, նստել, ասել ես ինչ եղավ, դա էլ մի բան չի, այսինքն եթե ես չաշխատեմ, դուք չաշխատեք, նա չաշխատի, ամբողջը հետնահանջ կլինի, մենք ուղղակի աշխատում ենք այն ինչ, որ կարողանում ենք, այսինքն մեր քրտինքով երգ ենք նկարում, տեսահոլովակ ենք անում, երգ ենք երգում, հետո նկարահանվում ենք սերիալներում, հեշտ չի, բարդ է, ամեն ինչ ունի իր բարդությունը, ու ինչ-որ գումար ենք աշխատում, բայց մեր սֆերան, թե դերասանի, թե երգչի, թե յուրաքանչյուր արվեստի մարդու, ով որ զբաղվում է, ստեղծագործում է, նա չի կարող ուղղակի ունենալ ֆինանսական աճ, եթե երկրի վիճակը լավ չի, այսինքն եթե երկրում տիրում է պատերազմ, վիրուս, այսինքն պետք է ամեն ինչ լավ լինի, չէ՞, որ լավ առիթներ լինեն, լավ միջոցառումներ լինեն, մարդիկ պետք է սիրտ ունենան, միանշանակ ֆինանսապես ամբողջը ոչ թե վատ էր, այլ շատ վատ էր, դե հիմա էլ վատ, ինչ ինչ-որ բան է փոխվել, հիմա ուղղակի փորձում ենք սկսել աշխատել, փորձում ենք աշխատել, որովհետև պետք է աշխատել, ինչ էինք անում, դե օգնում էինք անձամբ ինքս սահման մեր ախպերներին, փորձում էինք սնունդ ուղարկել, ինքներս փորձում էինք մեր մասնակցություն ունենալ, մեզ ասում էին սպասեք, երբ հարկ լինի ձեզ կկանչենք, յուրաքանչյուրս ամեն ձև, ամեն պահ փորձում էինք ինչ-որ բան անել, էլ ոչ մեկ չէր մտածում, ես փող աշխատեմ, եմ մյուսը, կորոնավիրուսի վաղ մի գուցե բոլորս մտածում էինք մի բան անենք, թե կուզ մի տեղից մի բան սենց փողոցի լեզվով ասած պոկենք, բայց պատերազմի ժամանակ մտածում էինք որտեղից պոկենք, տանենք, ուղարկենք սահման, որովհետև դա իմ խնդիրը չէր միայն, դա արդեն մեր բոլորի խնդիրն էր, իսկ մինչ պատերազմը ամեն ինչ ուրիշ էր, պատերազմից հետո էլ ավելի ուրիշ էր, այսինքն եթե մի բան էլ աշխատում էր, քո համար չէ, արդեն ընդեղ, տղեկին, տղեկին, էդ էր իմաստը, ես շատ պասիվ էի, ես այն օգնությունները, որ մենք տանում էինք, ցույց չէի տալիս, ես ստորիներ չէի անում առհասարակ, մենակ այն ժամանակ, երբ ընկերս զոհվեց և այն ժամանակ, երբ գնացինք սահման վերադարձանք, մի երկու-երեք անգամ եմ ակտիվացել, փորձել խոսել, դրանից հետո ոչ չեմ խոսել, որովհետև կարծում եմ այդ ժամանակ խոսելը այնքան անիմաստ էր, որովհետև պետք էր գործել, ոչ թե խոսել, դրա համար չէի խոսում, իսկ ովքեր էլ որ քննադատում էին ինչի չի խոսում, ես էլի եմ ասում, ինձ համար մեկ էր, դրանով ես չէի կայանալու, բոլոր ինձ ճանաչող մարդիկ ճանաչում են ու գիտեն ես ինչ ձևի եմ, դրա համար ես դրա կարիքը չունեի, փիհարվելու կարիք չունեի պատերազմի հաշվին, կարծում եմ սխալ չէ, երբ մարդ արտահայտում է իր կարծիքը, դեմա կամ կողմա, բայց ես ինքս ունենալով իմ սեփական դիրքորոշումը որոշել եմ չխոսել, որովհետև ներկան էլի, չեմ ուզում խոսեմ քաղաքականությունից առհասարակ, որովհետև կեղտոտ բան է քաղաքականությունը, շատ գուցե ինչ-որ բաներ կան, որ նայում ես, մտածում ես սենց ա, նենց ա, բայց իրականում դու կարող ինչ-որ բան արտահայտվես ու ընկնես ինչ-որ մի տեղ, որտեղ պետք չի, դրա համար ավելի լավ է դու ունենաս քո դիրքորոշումը, քո ընկերների հետ, քո ընտանիքի հետ քննարկեք, բանավիճեք, բայց
Այդ ամեն ինչը թող լինի քո նեղ շրջապատում, քո պատկերացումները, բայց ինչ որ մեկին կուրկ սարքել, ինչ որ մեկի հետևից գնալ, ինչ որ մեկին ասել դու ես բան, ոչ, ինձ համար իմ կուրկը դա կամ ինչ որ մեկի հետևից գնալ, դա Աստված է, ու կարելի է ուղղակի պաշտել ու հավատալ, մնացածը բոլորը մարդիկ են, վստահել կամ չվստահել, ստե խնդիրը դրանում, անհասց է ծնվածները հեռուստասերիալի ավարտից հետո ինքս դադար էի ուզում, ինքս չնկարահանվեցի, որոշեցի չնկարահանվել ուրիշ պրոյեկտներում, որտեվ հոգնել էի գրեթե 7-8 տարի անդադար էկրաններին, 7-8 թվով հեռուստասերիալ, այդքան երգեր, ուզում էի հանգստանալ, զուգադիպեց իմ որոշել չնկարահանվելը այս ամեն ինչի հետ, սակայն չկարողացա հանգստանալ, մեկ այլ ուրիշ բեռ եկավ, ու բեռը ոչ միայն ինձ եկավ, այլ ամբողջ Հայազգին։ Որոշել էի դադար տալ, այո, սկսում ենք ես և Տիգրան Ավետիսյան, սկսում ենք նոր պրոյեկտ, հումորային, կարճ ինքը սեզոններով, բայց հիմա այս պահին այդ պրոյեկտի մասին չենք ուզում խոսել, որովհետև պրոյեկտի բուն իմաստը ու մեր ներկայիս իրավիճակը չի համընկնում իրար հետ։ Դա անելով ես ինքս ինձ ոգևորված չեմ զգա, դրա համար ավելի լավ է սպասել փոքրինչ, երկեր անել, գուցե նոր հեռուստասերիալում նկարահանվել, բայց ոչ, այդ պրոյեկտը թող դեռ սպասի, ինքը իր ժամանակին կլուսաբանվի։ Հիմա ես պատկերացնում եմ, որ երկի ընտրության հարցում գրեթե ինձ թվում է միջև ամառ մարդիկ ավելի հանգիստ, դանդաղ, ավելի ոգեշնչող, ավելի սիրային երգեր կանեն, հետո ամառվանից ինձ թվում է ուրախ երգեր արդեն կանեն, որտեվ կյանք շարունակվում է անկախ ամեն ինչից, ինձ թվում է արտիստները կսկսեն ամառվանից ավելի շատ հանել են ուրախ տաքիթային երգերը, իսկ մինչ այդ կփորձեն երևի թե սիրային ավելի հանգիստ մելիզմներով երգեր թողարկել, հումորային պրոյեկտները այս պարագայում ինձ թվում է գուցե և ոչ հենց այս պահին, բայց 1-2 ամիս հետո պետք կգան մեր ժողովրդին, որպեսզի նրանք մի քիչ կտրվեն, ամանորի գիշերը առաջարկներ են եղել, ես մերժել եմ, այսինքն ես ասել եմ ես չեմ երգի, ես երգ ունեմ պրեմիերա անելու, շուտով տեսահոլովակ ենք նկարահանելու, մի հատված եմ գցել, գրել եմ 2021 թվականին, այսինքն 20 թվականին ես որոշեցի չանել ուղղակի ոչինչ, չերգել ոչ մի տեղ, չաշխատել ոչ մի գումար, որովհետև ես հասկացա, որ ուղղակի դա չի լինի էլի, սրտանց եթե մի բանը չի, չի էլ աշխատի։ Ես երբեք գումարով չեմ գայթակղվում, որովհետև շոու բիզնեսում ծավալած ու աշխատած իմ գումարը իմ միակ եկամտի աղբյուրը չի, դրա համար ես իմ կոլեգաներին չեմ մեղադրում, մարդիկ ես կրելի եմ կրկնում, շատ շատեր ունեն գոյատևման խնդիր, ու ոչ մեկ չի կար այդ մարդուն մեղադրի, ոչ մեկ չի տան, որ այդ մարդուն փոխտա, որ ինքը իրա լույսը մուծի կամ գազը մուծի, ոչ մեկ չի կարա մեղադրի, բայց եթե ես կարամ ինչ-որ չափ գոյատևեմ, ես կհարգեմ ու չեմ գնա, բայց ես ով գնացել է, ես իրանց չեմ մեղադրում, որովհետև գուցե իրանց տեղը լինելով ես ինքս նույն կերպ վարվեի։ Քննադատությունները այսօր այնքան ինձ մենակ մի բան դուր չի գալիս հիմա մեր առօրյայում, որ ամեն երկրորդը գուցե պարապությունից է, պլանշետներն ու հեռախոսները ձեռքից բաց չթողնելով, յուրաքանչյուրը յուրաքանչյուրին վատ կոմենտ գրելով, իրար փնովելով փորձում են ինքնա ոնց որ կայանալ, բայց դա ճիշտ չի, հիմա ես ձեզ փնովեմ, դուք ինձ, մյուսը մյուսին, դրանով ոչ մեկ առաջ չի գնալու, դրանով ոչ մեկ չի իրեն լավ զգալու, դա սխալ է։ Այդ քննադատություններին ես հիմա ընդհանրապես էլ բանի տեղ չեմ դնում, որովհետև իրանք ահավոր շատ են։ Մի բան ասեմ, ես իմ հեռախոսը համարը անջատել եմ կորպորատիվների, այսինքն որ համարը գրված է, որը միշտ ինձ հետ կապնվում են, այդ հեռախոսը համարը հիմա անջատած է հենց հիմա, որ զանգահարեն, տեսնեն ուր գոյություն չունի համարը, փակել եմ, այսինքն որ առաջարկներ եղել են ընկերոջ միջոցով, ծանոթի միջոցով կամ գրելով, չեմ համաձայնել, բայց արդեն 3 համաձայնեցի մարտի 8-ին մեծ համերգ Մոսկվայում Վաչե Ամարյանի հետ, այնուհետև կախված է ճանապարհների բացվելուց, Եվրոպա տուր, Ֆրանսիա, Բելգիա, տեսնենք ոնց կստացվի, բայց Մոսկվան համաձայնեցի արդեն, որտեղ մարտի 8-ին է,
չեմ կարող չհամաձայնել, դա շուտ նոյեմբերի 7-ին պետք է լիներ համերգը, մենք պատերազմի հենց այդ իրավիճակների պատճառով հանեցինք համերգը, տեղափոխվեցինք փետրվար, փետրվարն էլ որոշեցինք անենք դեռ շուտամ, բայց մարտը շուտ չի, մարտին հաստատ համերգով հանդես կգամ։ Իսկ հենց մանր մունր կորպորատիվներ, դրանք եղել են, բայց մերժել եմ, գուցե փետրվարի 14-ից սկսած համաձայնեմ, որովհետև կարծում եմ պետք է աշխատել, ես նշեցի, որ պետք է։ Գուցե եւ փոխվել են շատերի մոտ հոնորարները, բայց ես չեմ կարող ասել ով ինչքան, ով ոնց, երբ, որովհետեւ դա ամեն մեկ ինքն է որոշում։ Ինքս էլ դեռ չգիտեմ ոնց կվարվեմ, ամենայն դեպս կարծում եմ շատ բան չի փոխվելու։ Երբ ես ու Դիանան պրեմիերը արեցինք, դրանից հետո այդ կորոնա պատերազմ, հենց այդ շրջանն էր, անկախ ամեն ինչից բավականին լավ արձագանք ունեցավ, գրեթե 3 միլիոն դիտում ամենաբարձր ժամանակահատվածում։ Գուցե եւ ունենանք էլի երգ, գուցե շուտով նոր ռեժիսորյալ ունենանք, ամեն ինչ չի բացառում, Ձյանան իմ լավ ընկերն է, ոչինչ չի փոխվել, իմ սարի աղջիկ հեռուստասերիալում չլինելով ոչինչ չի փոխվել, որովհետեւ աշխատանք աշխատանք, ընկերություն ընկերություն։ Ընկերներիցս շատ-շատերն են գնում, շատ-շատերն են ասում գնալու ենք, ոչ միայն ընկերներից, բարեկամներ, հարազատներ, որոնք որ որոշել են գաղթեն, բայց ես դա ճիշտ չեմ համարում, որովհետև ում թողնես գնաս, ես ինքս չեմ գնա, կմնամ ու կհաղթահարեմ այս դժվարությունը իմ ժողովրդի հետ, որովհետև փախնելը երկ չի, գնաս ուրիշ տեղ, դու նորից սկսում ես զրոյից, լավ, մի երկու բարեկամ ունես, օգնում են, բայց դու խորթ ես, դու ուրիշ տեղ ես։ Ես դա ոչ այդքան ճիշտ եմ համարում, բայց իրենց էլ եմ հասկանում, մարդիկ գոյատևման խնդիր ունեն, բայց դա ելք չի, ես ինքս ավելի լավ աստեղ դժվարություններ տենամ, ավելի լավ ինչ-որ մի գործ անեմ, մի տեղ քննադատվեմ, մի տեղ եսեմ, բայց իմ հայրենիքը չլքեմ, դա ավելի վատ է, քան մնալ ինչ-որ բան փորձել անել, որտեվ եթե ինչ-որ մեկը մի բան անում է, մյուսը մի բան անում է, մյուսը մի բան անում է, երկրում շարժ է սկսում, իսկ այդ շարժը շատ կարևոր է մեր էկոնոմիկայի զարգացման համար։ Լինելու է շարժը, մարդիկ սկսելու են աշխատել, լինելու է մեծ վիշտ յուրաքանչյուրի սրտում, լինելու է վրեժի կարոտ, այսինքն գա օր մենք պատասխանը տանք, բայց չաշխատել, բայց չանել, դա հավատացեք վատա յուրաքանչյուրի համար, այսինքն եթե դու չաշխատես, դու չես կարող օգնել այն կարիքավոր ընտանիքին, եթե դու չաշխատես, դու հարկ չես վճարի պետությանը, պետությունը չի կարա տա թոշակ, այսինքն սա յուրաքանչյուր պետություն մեծ ընտանիքա ժամացույցի նման մեխանիզմ է, պետքա յուրաքանչյուրը աշխատի, որ պետությունը գոյատևի, այսինքն զարգանա, ունենա տնտեսական աճ, դրա համար յուրաքանչյուրը սկսելու աշխատել, ու դա ճիշտ է։